Բազմաթիվ ռադիո լսողների խնդրանքով այսօր ես կներկայացնեմ Oreo cheesecake-ի սառը պատրաստման ընթացքը։ Սկզբում հալացնում ենք կարագը, հետո առանձնացնում ենք Oreo-ի միջուկը և բլենդերում ենք այն։ Մանրացրած մասսային ավելացնում ենք կակաոն և հալեցրած կարագը ու նորից բլենդերում ենք։ Ձևամանի տակ դնում ենք թաղանթը, հետո մեջը լցնում ենք մեր մասսան և տոփանում ենք։ Cheesecake-ի համար ժելատինի վրա լցնում ենք սառը ջուր և թողնում ենք ուռչի։ Նախօրոք կտրատում ենք օրեոները և հանած միջուկը ու սկսում ենք հարել պանրային մասսան շաքարի փոշու հետ։ Զանգվածի միասեր դառնալուց հետո ավելացնում ենք բնական սերուցքը և շարունակում ենք հարել։ Հարած մասսային ավելացնում ենք կտրատած օրեոները և ջրային բաղնիքի վրա հալացրած ժելատինը։ Մասսան լցնում ենք հիմքի վրա, ձևավորում ենք ըստ ցանկության և դնում ենք սառնարան 2-3 ժամով սառչելու։ Այս ռեցեպտի մեջ ես օգտագործել եմ հեղուկ վանիլին, որը ունի վառ արտահայտված ծաղկային համ։ Դուք կարող եք օգտագործել ձեր սիրած վանիլինի տեսակը։ Անուշ արեք։